Фаста патрасте аджаксери эритасард гитнакан нерин нранц овкер узумен Хаястанум гитакан бацаетум неранер ев кароген кртатошак кетан. Црагире ксксви хаджор тари финансаворума нахатесвате 40 усаноги хамар лривка маснаки 3500-ից 7000 доллар. Миак паймана хай линелне. Եթե 10 տարվա ընթացքումից հետո Արմեն Օրուջյանը Հայաստան չգար, ֆաստ հիմնադրամի մասին միայն հեռվից կլսեր. Ռուբեն Վարդանյանի առաջարկով եկա, ծանոթացա նախաձեռնությանը, երբ վերադարձա, Ռուբենն ինձ լրացուցիչ նյութեր էր ուղարկեց ու հնչեց ճակատագրական հարցը. Ինչ ես կարծում այս նախաձեռնությունն առաջնորդելու մասին? Օրուջյանն առաջարկն ընդունեց, նախաձեռնության գաղափարին հավասար, հեղինակներից տպավորվեց ու հենց տեղում էլ ծնվեց առաջին միտքը. Առանց խելացի մարդկանց ֆաստը կյանքի կոչել հնարավոր չէ. Աշխարհում ամեն ինչ կախված է մարդկանցից, եթե չկան մարդիկ, չկա ոչինչ. Առաջին օրվանից մինչև այսօր Օրուջյանը մարդկանց է փնտրում, միայն հայերի, նորով ֆանտաստիկ ծրագիրել են մտածել, իրենք են վճարելու գործակցության համար։ Պայմանը մեկն է, իրենց փնտրած մարդիկ պետք է մեծ ցանկություն ունենան բնագիտության կամ ճարտարագիտության ոլորտում, գիտությունների թեկնածուի աստիճան ստանալ, թեկնածուականն էլ Հայաստանի բուհերում հետազոտական աշխատանքը պետք է լինի։ Կրթաթոշակներ են տրամադրվելու և ասպիրանտներին, և դիմորդներին։ Այս ծրագիրը ֆիզիկայի, մաթեմատիկայի, կենսաբանության, քիմիայի և ճարտարագիտության ոլորտներում սովորողների լավագույն 10%-ի համար է լինելու։ Ինչու հենց հայերին։ Օրուջյանն ասում է, սա նախաձեռնություն է Հայաստանում գիտական ու նորարարական կյանքն ակտիվացնելու, և բացի դա էլ հայ ուսանողները շատ հետաքրքրասեր են։ Նախարար Լևոն Մկրտչյանի համար սա գետնին ամուր կանգնած ծրագիր է ու նախադրյալ Հայաստանում զարգացնելու գիտակրթությունը։ Խնդիրը հետևյալն է. գիտական հաստատությունը, համալսարանը և աշխատաշուկան պետք է կապվեն մեկ ամբողջական ցանցով, համակարգով, և ուսանողը պետք է կարողանա ազատ շրջագայել այդ երանգյունու մեջ։ Ֆաստը լինելու է Հայաստանի կրթագիտական համակարգում հզոր գեներացնող ու առաջ մղող ուժը։ Դրա մասնիկը դառնալու համար պետք է ֆաստում աշխատելու գաղտնիքը հասկանալ, ասում է Արմեն Օրուջյանը։ Բանալին աշխատանքային մշակույթն է, քայլերի, գիտության, տեխնիկայի, ժամանակի գնահատումը։ Լուսին Մկրտչյան, Հովհաննես Քյոսեյան, Օրակարգ։